Eşref Yay, Dilan Babigyan, Sahin Meç, Yerek Yerek, Güyen Gazmak, Ebevet Savli, Pananika, Gasegan, Badiraz, Minkara, Sunam, Yagin, Aritov, Haygagan, Şırçanları, Yevta, Amaseru, Başmantyan, Kordin, Entatskin, Zohuvaz, Doğut, İşadagin, Hatsükünlerun, Araçina, Gazmak, Erbucan, Poytak, Kristapor, Gomideyutyan. Լիբանանի եւ Հայաստանի քայլերներուն հոդնգայս ուղղընթրութեն են յետք։ Պացման խոսք արդասանեց Շողեր Կարնեշյան Մղճյան, որ նկատել դվավ դե ցերնարկներուն գարկախոսը Լիբանանի հետ եւ հայության համար լավակույնս կտրսեւորե ժողովրդին պաշտպանության համար ժողված դողոց վեհանցն արարքին խոր իմաստը։ Անանտրադարձավ քաղաքացիական պատերազմի ընթացքին ճշնակության գլխավորությամբ Լիբանանայության որտեգրած դրական ճեզոկության քաղաքականության, որ բարեփեր եղավ։ Ապա ներկաները դիտեցին դեսերիզմը, որում մեջ վկայություններ դրվեցան քաղաքացիական պատերազմին դարիներուն, դաշնակցական ակումբներում մեջ դիրած սկանչելու մտնոլորտին և կատարված աշխատանքներուն մասին։ Օրվան պատգամախոսներ Քրիստոփոր Գոմիդեի ներկայացուցիչ Հակոբ Լադոյան, որ համաբարբակ օրեն լուսարձակի տակ բերավ քաղաքացիական պատերազմին ամբողջ դեպոյության հայկական տաղերու պաշտպանության առաքելության նվիրված դղակը, ինչպես նաև այն բոլոր անձերը, անոնք ըլլան պատասխանատու, ընկերային ծառայող, լոխական թե այլ գամավորներ և հոգևորականներ, որոնք օրնիպուն հայկական տաղերու մեջ գործեցին և պատերազմին ամենեն ձանր օրերուն իսկ մնացին պատնեշի վրա, առաջնորդվելով և ղեկավարվելով հայ հեղափոխական դաշնակցության կողմէ։ Անայս ծերնարկ և հաջորդ մյուս ծերնարկները համարեց հավատքի և վստահության ամրապնդման արդահայտություն, նկատմամբ հայ հեղափոխական դաշնակցության, մանավանդ այսօրվան դակնաբալի օրերուն։ Լադոյան նաև անդրադարձավ Մարտուշի կարևոր հնոցմը լալու Լիբանանահայ քաղաքին բացառիկ կարողության, որ մինչև այսօր զարմանք կպատճառի։ Հակոբ Լադոյան իր պատգամը ավարտեց հայտարարելով, որ հակառակ բոլոր տեսակի դժվարություններուն հուսահատությունն ու ընդգրկումը արգելված են, ապա ներկաները հոդնգայս լսեցին անուններ այն բոլոր զոհերուն, որոնք Ռմեյլի, արևմտյան Բեյրութի և Մարմխայելի մեջ քաղաքացիական պատերազմին առաջին օրեն մինչև ավարտը իրենց կյանքը ի սպաս տրին հայության պաշտպանության գործին։ Ծերնարգին ավարտին հոյիտը ազատամարտ ակումբի մեջ տեղի ունեցավ հուշադախտակի բացում։ Դեղին է նշել, որ ծերնարգ ունեցավ նաև գեղարվեստական բաժին երկով և նվակով, հայրենյասիրական և ազգային երկերու և մեղետիներու մատուցմամբ։